Բաց կարելի է մարդու դեմքը ելնել քո ամենամոտիկ սիրելիի դեմքը ծակելով անել շատ դժվար։ Բնից տեղից կտրվում գալիս ես այդ 3 ժամը արդեն քեզ թվում է թե դու իր հետ ես, ավելի ջերմ ես, ավելի մոտիկ ես, ավելի հույսերով ես լցված լինում, հուսախաբար ես լինում։ Ես նայում եմ, երբ մայրս աշխատում էր ու հատկապես երբ նրանք իրենց ամուսինների դիմանկարներն էին գոբելեն աշխատանքանում, բոլորի աչքերում կար եւ ուրախություն, եւ վիշտ, եւ թախից, եւ սեր, եւ կարոտ։